ինչպես աշխարհի գործնականում բոլոր երկրները, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը համավարակի տարածման եւ համավարակի տնտեսական ու ֆինանսական ազդեցությունների հետևանքները մեղմելու նպատակով պետական բյուջեի մասին օրենքում փոփոխության նախագիծ է նախաձեռնել, որպիսի հնարավորություն ունենա հարկաբյուջետային քաղաքականությունը որպես գործիք լիարժեքորեն ծառայեցնել համավարակի ազդեցության հետևանքների մեղմանը եւ հետագայում նաեւ վերականգնմանը թե տնտեսական թե ֆինանսական համակարգերի տեսանկյունից։ Եթե համավարակի հետևանքով առաջացած շոկերին անդրադառնանք, ապա ակնհայտ է, որ բազմիցս հրապարակումներ են եղել եւ արտաքին շոկերը իրենց ազդեցությունն են ունեցել նաեւ Հայաստանի տնտեսության վրա, հաշվի առնելով, որ Հայաստանի տնտեսությունը գնահատվում է որպես բաց իր բնույթով եւ անմատաբար փոքր առայժմ տնտեսություն եւ հետեւաբար միջազգային շուկաներում ապրանքների գները եւ դրանց անկումը մասնավորապես, ինչպես նաեւ արտաքին մնացած շոկերը իրենց ազդեցությունն են ունեցել Հայաստանի տնտեսության վրա, ես հիմա կփորձեմ ներկայացնել դրանք, համաճարակի ազդեցությունը Հայաստանում թե ինչպիսի հետևանք է կամ ինչպիսի ազդեցություններ են ունեցել, ինչպիսիք են եղել փոխանցման մեխանիզմները Հայաստանի տնտեսության վրա եւ ըստ էության բովանդակային առումով ինչ է առաջարկվում որպես բյուջեի մասին օրենքում փոփոխության նախագիծ։ Եթե արտաքին ցնցումներին անդրադառնանք, ապա ակնհայտ է, որ գործընկեր երկրներում եւ միություններում տնտեսական աճը դանդաղում է եւ դրա վերաբերյալ կան հրապարակված սկզբում ավելի ինտենսիվ եւ մեծ թվով, այնուհետեւ համատաբար ավելի պակաս եւ դանդաղ հրապարակումներ, որոնց համաձայն համաշխարհային տնտեսության անկում է կանխատեսվում եւ վերջին միջազգային արժույթի միջազգային հիմնադրամի կողմից հրապարակված տեղեկատվության համաձայն այն գնահատվում է շուրջ 3%։ Նա իր ազդեցությունն է ունենում ինչպես գործընկեր միություններում, այնպես էլ երկրներում եւ հետեւաբար չի կարող անհաղորդ մնալ Հայաստանի տնտեսության համար։ Մետաղների համաշխարհային գների անկումը նույնպես բազմիցս առիթ եղել է դրան անդրադառնալու տարբեր հարթակներում, տարբեր հերինակավոր հաստատությունների կողմից եւ ակնհայտ է, որ դա իր ազդեցությունը նույնպես որպես արտաքին ցնցում կամ շոկ կարող է գնահատվել։ Նավթի համաշխարհային գների անկումը բոլորի ուշադրության կենտրոնում է ակնհայտորեն եւ կոնկրետ Հայաստանի դեպքում հաշվի առնելով ՍԵՌՏ կապը եւ ռազմավարական նշանակության համագործակցությունը Ռուսաստանի Դաշնության հետ, նաեւ ռուսական ռուբլու արժեզրկումը չի կարող իր ազդեցությունը չունենալ կամ չդիտարկվել որպես արտաքին ցնցում։ Թե ինչպես են փոխանցվում այս ցնցումները Հայաստանին, ներկայացված է ըստ էության դա արտաքին պահանջարկի թույլատմանը կամ թույլատումը բնորոշող մեխանիզմն է։ Հաջորդը ակնհայտ է, որ զբոսաշրջությունը, որը նշանակալի տեսակարգ շիրուներ մեր տնտեսության մեջ մինչև համավարակի հետևանքների առաջացումը, նույնպես կրճատվել է, ընդ որում այս դեպքում Հայաստանը բացառություն չէ, դա ամբողջ աշխարհին բնորոշ իրավիճակ է, եւ հաջորդը, որը նույնպես ակնհայտ է, դա տրանսֆերտների, մասնավոր տրանսֆերտների ակնկալվող կրճատումն է, որը հետևանք է, ինչպես արդեն քիչ առաջ ասացի, մեր գործընկեր երկրների եւ միությունների տնտեսական բացական զարգացումների սպասումների։ Տնտեսության վրա ազդեցությունը մեր երկրի ենթադրվում է, որ ակնհայտորեն կլինեն որպես արտահանման կրճատման դրսևորումներ ունեցող ազդեցություններ, դրամական փոխանցումների ներհոսքը կնվազի եւ ծառայությունները, որը 2019 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը առիթ կլինի հավանաբար քննարկելու, ունեցել է նպաստում շուրջ 5.2% գետի չափով մեր 19 թվականի տնտեսական աճի մեջ, դրա մեջ նաեւ մասնավորապես տուրիզմի կրճատումը նույնպես անխուսափելի է ըստ զարգացումների գնահատականների։ Հաջորդը, որը ուշադրության արժանի է, դա ներքին սահմանափակումներն են, ինչպես արդեն հայտնի է, արտակարգ դրության իրավական ռեժիմով պայմանավորված գործող ներքին սահմանափակումները իրենց ազդեցություն են ունեցել եւ ենթադրվում է, որ կշարունակեն ունենալ մեր երկրի տնտեսության վրա, մասնավորապես մեկուսացումը, կարանտինը, հիվանդությունը կամ համավարակի
որոշակի չափով արկայությունը, տնտեսական գործունեության սահմանափակումները, դրանք դիտարկվում են որպես առաջարկի շոկե։ Պահանջարկի շոկի տեսակետից նաև ուշադրության արժանի է անորոշության մեծ աստիճանը և դրանով պայմանավորված խնայողությունների աճը, ներդրումների ավելի համեստ արկայությունը կամ ըստեյության սպասումը, որ դրանք կկրճատվեն, հնարավոր գործազրկության աճը, ցածր եկամուտները և հնարավոր սպառման կրճատումը։ Ըստ էության մեր երկրի տնտեսության գործնականում բոլոր ոլորտների վրա այս առաջարկի և պահանջարկի շոկը իրենց ազդեցությունը թողնում են։ Մոտավորապես գնահատականը մեր ներքին սահմանափակումների 2-ից 2.4%-ային կետ է համախառն ներքին արդյունքի իրական աճի կորուստի չափով։ Այս պատկերում ներկայացված են այն հիմնական սահմանափակումները, որոնք կիրառվել են և կարող են հանգեցնել մոտ 2-2.4% միջակայքում տնտեսական բացական ազդեցության։ Ընդհանուր առմամբ, հաշվի առնելով ներքին և արտաքին շոկերի արկայությունը, գնահատականը ներկայացված նախագծի հիմքում դրված սցենարի այն է, որ մենք ունենանք մոտ 2% անկում։ Ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ 2020 թվականի բյուջեի մասին օրենքով հաստատվել են բյուջետային այն ցուցանիշները, որոնց հիմքում ընկած էր տնտեսական աճի 4.9% մեծության կանխատեսում և բյուջետային շրջանակը կազմված էր այդ տրամաբանությամբ։ Իսկ առաջարկվող նախագծով ենթադրվում է, որ մենք կունենանք 2% անկում։ Հաշվարկները կատարված են այս գնահատականների համար այն տեղեկատվության հիման վրա, ինչը որ հայտնի է, ինչպես արդեն ասացի, անորոշության աճը չափազանց մեծ է և իրականացվել են էկոնոմետրիկ հաշվարկներ, որոնց արդյունքում տրվել է այսպիսի գնահատական, բայց նախատեսում է նաև քաղաքականության միջոցառումների իրականացում, օգտագործելով հարկաբյուջետային քաղաքականությունը որպես գործիք, նպատակ ունենալով մեղմել ազդեցությունը սպասվող բացասական զարգացումների տնտեսական իմաստով և ստեղծել նախադրյալներ արագ վերականգնման համար։ Ըստ էության մոտավորապես 150 միլիարդ դրամանոց փաթեթ է առաջարկվում հավանության արժանացնել, որտեղ 25-ական միլիարդ դրամ ենթադրվում է, որ պայմանական բաժանմամբ կօգտագործվեն տնտեսական խնդիրների մեղման կամ ավելի ճշգրիտ ընթացիկ իրացվելության խնդրի լուծման նպատակով և սոցիալական խնդիրների մեղման համար, մոտ 80 միլիարդ դրամ ենթադրվում է, որ կօգտագործվի տնտեսական երկարաժամկետ զարգացման ուղղված ծրագրերի ֆինանսավորման համար և 20 միլիարդ դրամ մոտավորապես պահուստային միջոցներ վերաբաշխելու ըստ անհրաժեշտության։ Այս սցենարի ներքո լրացուցիչ ֆինանսավորման կարիքը կամ պարտ ներգրավելու կարիքը գնահատվում է մոտավորապես 260 միլիարդ դրամ, որովհետև այսպիսի տնտեսական անկման կանխատեսումը ենթադրում է նաև համախառն ներքին արդյունքի անվանական մեծության նվազման կանխատեսում և 7 տրիլիոն 95 միլիարդ դրամի փոխարեն ակնկալվում է, որ կլինի այն 6 տրիլիոն 485 միլիարդ դրամ, համապատասխանաբար այն կգեներացնի ոչ թե 1 տրիլիոն 602 միլիարդ դրամ հարկային եկամուտներ, ինչպես կանխատեսում էր, այլ 1 տրիլիոն 433 միլիարդ դրամ կամ մոտ 169 միլիարդ դրամով պակաս, քան ի սկզբանե ծրագրավված էր։ Այստեղ ուզում եմ հիշեցնել, որ մենք այդ բյուջեի քննարկումների ժամանակ կանխատեսում էինք, որ մենք ունենանք ավելի բարձր տնտեսական աճ և ավելի բարձր հարկային եկամուտներ, բայց ավաղ, ինչպես տեսնում եք, ներկայացվող սցենարի շրջանակում մենք մոտ 169 միլիարդ դրամ, ինչպես արդեն ասացի, հարկային եկամուտների ծրագրվածից ցածր կատարում ենք կանխատեսում, ինչը նշանակում է, որ մեր այլ հավասար պայմաններում պակասուրթը կկազմի 324 միլիարդ դրամ, ինչու եմ ասում այլ հավասար պայմաններում, որովհետև այդպիսի խնդիր մենք չենք դրել հարկաբյուջետային քաղաքականության առջև, որ ծախսերը պետք է կրճատել, ինչը մեր խորը համոզմամբ կհանգեցներ բացասական ազդեցությունների ավելի խորացման։ Մինչդեռ ծախսերը գրեթե նույն մակարդակի պահպանելով մենք մտադիր ենք մեղմել ազդեցությունը, ինչպես արդեն ասացի, և վերականգնման համար և արագ վերականգնման համար նախադրյալներ ստեղծել։ Որպեսզի այդ պակասուրթը ֆինանսավորվի, արդեն ըստ էության 2 անգամից ավել, քան թե բյուջեով նախատեսված է, անհրաժեշտ է ներգրավել պարտքային միջոցներ և քիչ առաջ ներկայացրած այդ 150 միլիարդ դրամանոց փաթեթի ֆինանսավորումը և այս պակասուրթի ֆինանսավորումը միասին կպահանջի մոտ 260 միլիարդ դրամ լրացուցիչ պարտքային միջոցներ ներգրավել։
Այդ նպատակով առաջարկվում է փոփոխություն այս տարվա բյուջեում, այն իմաստով, որ տրվեն որոշակի հնարավորություններ գերազանցել այն սահմանափակումները, որոնք բնականոն վիճակում սահմանված են կարգավորումներով և պետք է պահպանվեն բյուջեի կատարման ընթացքում, և սահմանել առավելագույն պակասուրթի չափ 324 միլիարդ դրամի դրամ մեծությամբ, որը կկազմի 5%-ը կանխատեսվող համախառ ներքին արդյունքի։ Սրանք ըստ էության հիմնական ցուցանիշներն են, եթե ամփոփելու լինեմ, ապա պիտի հետևյալ արձանագրումն անեմ, որ այս ճգնաժամը գնահատվում է որպես աննախադեպ և գնահատվում է ոչ թե այն տրամաբանությամբ, որ նախկինում այսպիսին չի եղել պարզ ձևակերպմամբ, որտեվ այսպիսի վարակ չի եղել, այլ որովհետև դրսևորումներն են էապես տարբերվում, թե այն տեսակետից, որ նախ սկսվել է բարձրագույն արժեք ճանաչված մարդու առողջության հանգամանքով պայմանավորված ճգնաժամը, և երկրորդ, որ տարածման արագությունն է աննախադեպ մեծ, համենայն դեպս այնքան, որքան հայտնի է մարդկության պատմությանը, այս դեպքը գերազանցում է բոլոր նախկինում արձանագրված համանման իրավիճակները։ Տնտեսական ազդեցության տեսակետից այն նույնպես աննախադեպ է, որտև նախկինում տեղի ունեցած ճգնաժամերը եղել են կամ առաջարկի ցնցմամբ, կամ շոկով պայմանավորված, կամ պահանջարկի, մինչդեռ այս դեպքում երկուսը մեկ տեղվել են, և ըստ էության մենք ունենք և պահանջարկի, և առաջարկի շոկեր։ Ազդեցությունները բազմաչափ են, առկա են ցավոք մարդկային կորուստներ, ակնհայտ է, որ տնտեսական անկումը անխուսափելի է, ամբողջ հարցը նրանում է, թե ինչ չափի է այդ լինելու, ակնհայտ է նաև, որ սնանկության ռիսկերը նույնպես անխուսափելի են, ամեն դեպս այդպիսին են կանխատեսումները, և իր հակազդման քաղաքականության միջոցառումների տեսակետից նույնպես աննախադեպ է այս ճգնաժամը, որովհետև նախ և առաջ մարդկային կյանքերի պահպանման խնդիրն է որպես առաջնահերթություն սահմանվել, և միջոցառումները իրականացվել են հենց այդ ուղղությամբ, և անկմանը կամ անկումը մեղմելուն միտված միջոցառումների իմաստով նույնպես աննախադեպ է, ինչպես նաև ակնհայտ է, որ վերականգնումը և այդ ուղղությամբ միջոցառումներ չնախաձեռնելը կարող է էական ռիսկեր և խնդիրներ առաջացնել առաջիկայի համար։ Եվ վերջում ուղղակի պետք է արձանագրեմ, որ չափազանց կարևոր է, որ այն միջոցառումները, որոնք իրականացվում են հակազդելու հնարավոր տնտեսական, ֆինանսական հետևանքներին համավարակի, պետք է լինեն հասցեական և ժամանակին, հակառակ դեպքում դրանց արդյունավետության աստիճանը կլինի չափազանց ցածր, և ըստ էության դրանք չեն ծառայի իրենց նպատակին։ Սա է եղել այն տրամաբանությունը, որը դրված է եղել մինչ այժմ կառավարության կողմից նախաձեռնած և իրականացրած միջոցառումների։ Ես ձեր թույլտվությամբ այստեղ կանգ կառնեմ, և եթե հարցեր կլինեն, կփորձեմ դրանց արձագանքել։ Շնորհակալ եմ։